Հունիսի 4-ին Երևանում աշխատանքը սկսեց ոստիկանության և հասարակության փոխհարաբերությունները խորագրով միջազգային համաժողովը, որը կազմակերպվել էր ԵԱԿ Երևանյան գրասենյակի անմիջական աջակցությամբ, Հայաստանի Հանրապետության ոստիկանության և զինված ուժերի ժողովրդավարական վերահսկողության Ժնևի կենտրոնի միջև ստորագրված 2015 թվականի գործողությունների շրջանակներում։ Համաժողովի մասնակիցներին ողջույնի խոսքով դիմեց Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ գեներալ լեյտենանտ Վլադիմիր Գասպարյանը։ Հարգաժան հյուրեր, մեծ Արգոմ, պարոն դեսպան, տիկնայք և պարոնայք, թույլ տվեք ողջունել ձեզ և շնորհակալություն հայտնել բոլոր ներկաներին, այսօրվա միջոցառմանը մասնակցել որավերն ընդունելու համար։ Այստեղ բոլոր են մարդիկ են, ովքեր մեր կողքին են եղել ես ամբողջ ընթացքում, մեր վերափոխումների, բարեփոխումների, ձևափոխումների ընթացքում, շատ գործում և շատ սերտ աջակցության արդյունքում ԵԱԿ-ի հետ մենք ստեղծեցինք համանքային ոստիկանություն և ձեր ներկաներից ոչ մեկ անմասն չի մնացել դրանից։ Մենք որոշակի հաջողություններ ունենք տեղամասային տեսուչներին վերափոխելու արդեն համայնքային ոստիկանության կառավարման և աշխատանքի սկզբունքներին, բայց ես հեռու եմ իհարկե այն մտքից, որ մենք արդեն կայացրել ենք համայնքային ոստիկանությունը, որովհետև դրա համար պետք է տեղամասային տեսուչից վերափոխել, հիմնովին վերափոխել և դարձնել համայնքային ոստիկան։ Մարդ, որը կերում է հասարակության հոգսը, մարդ, որը գիտի իր բնակչությանը, իրավաբանական օգնությունները տալիս, մարդ, որն ապրում է այդ կենցաղում։ Եվ ես ակնկալում եմ, որ այսօրվա հանդիպման ժամանակ, երբ քննարկվեն այն խնդիրները, որ մենք ունենք, և այն խնդիրները, որ մենք պատկերացնում ենք լուծումներ տալ, կարծում եմ փորձագետները և ձեր գործուն աջակցությամբ դուք մեզ որպես դրսի հայացք, կողքից հայացք մեզ ցույց կտաք այն բոլոր թերությունները, որ մենք ունենք։ Ինչ վերաբերում է հասարակության հետ կապերի, մենք կարողացել ենք հասնել այն որակական փոփոխության, որ ընկալելի և հասանելի ենք քաղաքացու համար։ Ոստիկանությունը քայլ առաջ գնալով խոր համոզմունք ունեմ, պետք է իր հետևից տանի հասարակությանը։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պաշտպանության, ազգային անվտանգության և ներքին գործերի մշտական հանձնաժողովի նախագահ Կորյուն Նահապետյանն իր ելույթում անդրադարձավ ոստիկանությունում ընթացող բարեփոխումներին ու հեռանկարներին։ Վերջին մեկ տարվա ընթացքում երկրորդ նման համաժողովն է անցկացվում և կարծում եմ այս համաժողովները ևս մեկ անգամ վկայում են, որ ոստիկանությունը հակված է թափանցիկ իր գործունեությունը ծավալելու, բարեփոխումները տալիս են կոնկրետ արդյունքներ ոստիկանության գործունեության գրեթե բոլոր ուղություններով, և այդ արդյունքները տեսանելի են մեր հասարակության համար, տեսանելի են խորհրդարանի համար, և առանձին քննարկումների ժամանակ դրանք արժանանում են բարձր գնահատականների։ Համակարգի առջև կան նաև որոշակի մարտահրավերներ, որոնց ուղղությամբ պետք է հետևողական աշխատանքներ իրականացվեն։ ԵԱԿ Երևանյան գրասենյակի ղեկավար դեսպան Անդրեյ Սորոկինը ներկայացրեց Հայաստանի ոստիկանության հետ համատեղ իրականացված աշխատանքը համայնքային ոստիկանության մոդելի ներդրման, ընտանեկան բռնությունների դեմ պայքարի ծրագրի գործարկման, կադրերի վերապատրաստման և մի շարք այլ ուղություններով։ Իմ խորին համոզմամբ ժամանակակից հասարակության մեջ ոստիկանության և հանրության գործընկերությունը ոչ միայն օրախնդիր է, այլև չափազանց անհրաժեշտ։ Ժամանակակից մարտահրավերներն ու արդիական մոտեցումը անվտանգության խնդիրներին և հանցավորության կանխարգելմանը ենթադրում են հասարակության բոլոր շերտերի ակտիվ ներգրավում տվյալ ոլորտում որոշումների կայացման համար։ Այս պայմաններում ոստիկանության անհրաժեշտ են պետական և ոչ պետական կազմակերպությունների ու ողջ հասարակության օժանդակությունը երկուստեք լիակատար վստահության առկայությունը։ Հենց այս դրույթն է ոստիկանության աջակցությանն ուղված ԵԱՀԿ Երևանյան գրասենյակի ծրագրի հիմքում։ Այնուհետև ելույթ ունեցավ զինված ուժերի ժողովրդավարական վերահսկողության Ժնևի կենտրոնի փոխտնօրեն Ֆիլիպ Ֆլյուրին։ Բարձր գնահատելով կառույցի փոխգործակցությունը Հայաստանի ոստիկանության հետ, դոկտոր Ֆլյուրին նշեց, որ նման համաժողովները գործընկերության ընդհանրմենը երևացող մասն են, ուր ամփոփվում է ամենօրյա գործնական աշխատանքը ոստիկանության ծառայողների վերապատրաստման, նոր ծրագրերի իրականացման ուղղությամբ, ինչը միտված է ոստիկանության հանդեպ հանրային վստահության ամրապնմանն ու հասարակություն ոստիկանություն գործակցության սերտացմանը։
Համաժողովի առաջին մասը նվիրված էր հանցավորության կանխարգելման և հանրության ու ոստիկանության գործընկերության գործում համայնքային ոստիկանության դերին ու նշանակությանը։ Զեկույցներով հանդես եկան ոստիկանության համապատասխան ստորաբաժանումների և միջազգային կառույցների ներկայացուցիչներ։ Բարձրացված խնդիրների առարկայական քննարկումից հետո համաժողովի մասնակիցներն անդրադարձան շահագրգիռ պետական և ոչ պետական մարմինների հետ ոստիկանության համագործակցության խնդիրներին։ Ելույթ ունեցան զինված ուժերի ժողովրդավարական վերահսկողության Ժնևի կենտրոնի փորձագետներն ու հայաստանյան հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Ուշագրավ քննարկում ծավալվեց նաև հասարակություն ոստիկանություն հարաբերությունների ձևավորման գործում ԶԼՄ-ների նշանակությանը նվիրված զեկուցման շուրջ։ Մասնակիցները ներկայացրին կոնկրետ հարցադրումներ և հիմնախնդիրների գործնական լուծման ուղիներ։